Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կողմերը քննարկել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի երակողմ հայտարարություններով ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Արծարծվել են նաև ՀԱՊԿ շրջանակում գործակցության ամրապնդմանը վերաբերող հարցեր, մտքեր են փոխանակվել տարածաշրջանային և միջազգային անվտանգության ընթացիկ վիճակի մասին։ Երկու երկրների ղեկավարները անդրադարձել են նաև երկկողմ օրակարգի հարցերին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն, պաշտպանական գերատեսչության ղեկավարը հարգանքի տուրք է մատուցել հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակին, ծաղիկներ խոնարել նրանց շիրիմներին։ ԱԺ Հայաստան-Բուլղարիա բարեկամական խմբի ղեկավար Անուշ Բեղլոյանը հանդիպել է Հայաստանում Բուլղարիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի հետ։ Անուշ Բեղլոյանը հայ-բուլղարական հարաբերությունների զարգացման գործում կարևորել է խորհրդարանների բարեկամական խմբերի հետ սերտ համագործակցությունը։ Բեղլոյանը խոսել է Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ներխուժման մասին, այս հարցում կարևորել միջազգային հանրության և բարեկամ երկրների ընդգծված վերաբերմունքն ու գործում քայլերը։ Բուլղարիայի դեսպանը նշել է, որ իրենք հետևում են տարածաշրջանում ունեցող գործընթացներին և կիսում են իրավիճակի վերաբերյալ ԵՄ դիրքորոշումը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանը, մոռանալով պատգամավորական էթիկան, խորհրդարանի ամբյոնից իրեն թույլ է տվել վիրավորական արտահայտություններ հնչեցնել Ֆրինյուս հեռուստաընկերության հասցեին, որը ըստ այդ պատգամավորի եթերից իբրև ատելության խոսք է քարոզել։ Սակայն երբ խորհրդարանում Ֆրինյուզի լրագրողը փորձել է այդ արտահայտությունների համար պարզաբանում ստանալ հայտարարության հեղինակից, վերջինս պատգամավորին ոչ հարիր պահվածք է ցուցաբերել, փորձելով խուսափել իր իսկ հայտարարության հիմնավորումները ներկայացնելուց։ Ծանոթացեք, նախընտրական քարոզարշավի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի համար ծափահարություններ մուրացող Սույն Տիկինը այժմ ոչ ավել, ոչ պակաս պատգամավոր է։ Պատգամավոր, որը առաջին հայացքից թվում էր, նախկինում աշխատելով այսպես կոչված լրատվամիջոցում, պետք է հարգեր գործընկերային տարրական էթիկան և խորհրդարանի բարձրագույն ամբիոնը չշփոթեր Քոչարյանի ու դաշնակների շահերը սպասարկող լրատվամիջոցների խոսափողների հետ, որոնք զոր ու գիշեր զբաղված են եթերից մաղց թափելով ու իրենց առաջնորդին նման հակահայ քարոշչությամբ մարդկանց աչքերին թոս փչելու համար, բայց դա ընդամենը թվում էր ու ընդամենը առաջին հայացքից, քանզի Լիլիթ Գալստյան անուն ազգանվամբ Սույն Տիկինը դեմքին խրոխտ արտահայտություն հաղորդելով քննադատում է Ֆրինյուս հեռուստաընկերության եթերից իբրև ատելության խոսքի տարածումը, հաջորդ իսկ րոպեին անձամբ դառնալով ատելության խոսքի տարածման սուբյեկտ։ Լրատվամիջոցներին դասեր տալու ցանկությամբ տոգորված Տիկինը ահա այսպիսի բառամթերքով է, այսպես ասած, խրատներ շախ տալիս։ Ասեն, որ այդ տխրահարճակ հեռուստա ալիքը Ֆրինյուզն է, այսքանով բավարարում չեմ ուզում նրանց քարոշչությամբ զբաղվեմ, շատ ափսոսա, որ շուրթերիցս հնչի այդ հեռուստաընկերության անունը։ Դաշնակցուհի Լիլիթ Գալստյանը 1986-ից 87 թվականներին աշխատել է Թալինի շրջանի Աշնակ գյուղի միջնակարգ դպրոցում։ Այս համատեքստում հատկանշական է, որ եթե ոչ որպես պատգամավոր, ապա գոնե որպես նախկին ուսուցիչ նա պետք է իմանար։ Զազրախոսի համբավ ձեռք չբերելու համար ցանկացած հայտարարություն պետք է հիմնավորել, առավել ևս, երբ դու այլևս պատգամավոր ես։ Որոշակի հայտարարություններ է կարը մեր հեռուստաընկերության մասին, ուզում ենք հասկանալ ինչնա խնդիրը Տիկին Գալստյան, կարող ենք զրուցել ձեզ հետ մի քանի րոպե, ասել եք շուրթերից չեմ ուզում հնչեցնել այդ հեռուստաընկերությունը, բայց… Ես հիմա զբաղված եմ, խնդրում եմ, մենք պայմանավորվենք, մենք զրուցենք, բայց ես հիմա շատ զբաղված եմ։ Լավ, միջազգում սպասենք, դուրս կգաք զրուցենք։ Չգիտեմ, ես ձեզ մի վայրկյան, ես չեմ կարող, մենք խնդրում եմ մի վայրկյան։ Լավ, ալո… Տիկին Գալստյան, եկեք զրուցենք, հա, մի քանի րոպե։ Ես կարևոր ելույթներ կարող եմ լսել, հետո մենք անշուշտ կզրուցենք։ Հա, բայց դուք հայտարարություն եք երեք արել, ձեզ… Ես գնում եմ նիստի, դուք ինձ խանգարում եք, խնդրում եմ։ Տիկին Գալստյան, ասել եք տխրահռչակ հեռուստաընկերությունը և այն, և հիմնավոր եք, ինչով է տխրահռչակ։ Ես նիստ եմ գնում, դուք ինձ խնդրում եմ, մի խանգարեք։ Հիմա օրինակ, որ ձեզ դիմեմ Տիկին տխրահռչակոյ, դուք ձեզ վատ չեք զգա։ Տիկին Գալստյան,
ասում է, ավելի ուշ հարցազրույց կտա, բայց ավելի ուշ էլ, երբ մասնագիտական էթիկայից բխող կանոնը պահելու համար չես զլանում եւ արդեն երրորդ անգամ մոտենում ես պարզաբանում ստանալու ակնկալիքով, հայտարարության հեղինակը լրագրողի դեմքին դուր է շրխկացնում. Տիկին գալիս է, կգաք զրուցենք Դուք ասացիք Մերչանյանի ստա ու զրուցենք Իսկ ես հոստանում դես հետո հարցազրույց կտա։ Հետո երեք հայտարարել եք մի բան, Տիկին գալիս է, որը կարծում եմ պարզաբանման անհրաժեշտություն ունի, ասեք ինչով է տխրահարցակ։ Ես իմ ազբաղված եմ, հետո մենք հարցազրույց կունենանք, խնդրում եմ։ Իսկ պատրաստում եք այդ հայտարարության համար ներողություն խնդրել։ Բացարձակապես ոչ, որովհետև ես խորապես համոզված եմ, խնդրում եմ դուրս եկեք։ Ինչով է տխրահարցակ, ասեք հիմա ես օրինակ խնդրում եմ դուրս եկեք։ Այսքանից հետո մնում է հուսալ, որ հույժ կարևոր գործերով զբաղված Գալեստյան Լիլիթը իրենց խմբակցությունում ծվարած լրագրող պատգամավորներին էլ նույն ջանասիրությամբ խորհուրդներ կտա, ինչպես իրենց խոսափող լրատվամիջոցների եթերը մաքրել հակապետական քարոշչությունից. Երկնաց, երկինք եւ երկին, երկնաց եւ ծովն ծիրանի մուսաղը կգարմիր Ռոբերտեն հակած ծիրանը։ Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում գրեթե չի իրացվում դատապարտյալների կրթություն ստանալու սահմանադրական իրավունքը, քանի որ համալսարանների եւ բանտային համակարգի միջև գործակցությունն արդյունավետ չի իրականացվում։ Օրենսդրության տեսանկյունից դաշտը կարգավորված է, սակայն գործնականում խնդիրները շատ են՝ վարձավճարից մինչև կրթության անբարենպաստ պայմաններ, որ գերատեսչությունների բաց թողումն է նման վիճակի պատճառը։ Անկախացումից ի վեր Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում բարձրագույն կրթություն են ստացել ընդամենը 11 դատապարտյալներ։ Նրանցից 4-ը եղել են ՑՄԱ ազատազրկման դատապարտված, մյուսները առանձնապես ծանր, ծանր եւ միջին ծանրության հանցագործություն կատարած։ Եվ չնայած սահմանադրության 38-րդ հոդվածը սահմանում է, որ յուրաքանչյուր ոք ունի կրթության իրավունք, միևնույն է, կրթության իրավունքն իրացնելիս դատապարտյալները մի շարք խնդիրների են բախվում։ Հիմնական խնդիրը այն է, որ անձինք գտնվում են քրեակատարողական հիմնարկում, ինչը նշանակում է, որ նրանք փակ հաստատություն ունեն, այսինքն կտրված են, հա, հեռու են հասարակությունից, եւ գործնականում դա խնդիրներ է առաջացնում բուհերի հետ կապը հաստատելու տեսանկյունից։ Այս խնդիրն առաջացել է, քանի որ թույլ է գործակցությունը պատասխանատու երկու գերատեսչությունների՝ ԿԳՄՍ-ի եւ արդարադատության նախարարությունների միջև։ Մասնագետները հատկապես ԿԳՄՍ-ի նախարարության ակտիվ ներգրավվածությունը չեն տեսնում, իսկ որպես պարզաբանում ստանում են հետեւյալ պատասխանը. օրենքով որևէ արգելք չկա, եւ անձինք կարող են իրացնել իրենց կրթության իրավունքը։ Ամբողջ բառը թողնվում է դատապարտյալի վրա՝ բուհեր գտնել, կրթական ծրագրեր գտնել։ Իհարկե այս առումով մենք լավ դրական փորձ ունենք, արմավիր քրեակատարողական հիմնարկը բավականին բաց եւ տրամադրված աջակցում է այդ պրոցեսին, բայց սա միայն հարցի մի կողմն է, ամենահիմնական խնդիրը վճարի հարցն է, եթե անձինք ազատազրկված են, գիտենք, որ հիմնարկներում աշխատանքի հարցը որպես այդպեսին կարգավորված չէ, եւ եթե նույնիսկ աշխատեն էլ նվազագույն աշխատավարձ են ստանում եւ դրանով չեն կարող հոգալ ուսման վարձի հետ կապված վճարները։ Հետևաբար, եթե նույնիսկ հաջողվում է եւ դատապարտյալն ընդունվում է բուհ, ապա ողջ ֆինանսական բեռն ընկնում է նրա ընտանիքի վրա։ Ներկադրության պարմավիրի քրեակատարողական հիմնարկում 5 դատապարտյալ է սովորում բուհում։ Նախկինում եւս եղել են ազատազրկվածներ, որոնք նույնպես սովորել են բուհերում, հիմնականում Ուրարտու համալսարանում հոգեբանություն եւ իրավագիտություն մասնագիտացմամբ։ Որքան էլ տարօրինակ հնչի, COVID-ով պայմանավորված սահմանափակումներն ունեցել են նաև դրական հետևանք։ Դատապարտյալները կարողանում են մասնակցել դասերին, քանի որ դրանք հեռավար են։ Հրաժարվող բուհերից ես արձանագրել եմ միայն բժշկական համալսարանը, նրանց ղեկավարությունը, համալսարանի ղեկավարությունը հայտնեց, որ չի կարող բժշկական մասնագիտություն ստացող անձը հերակա կերպով դասավանդի ուսանի, պրակտիկի անհրաժեշտ։ Կրթությունն օգնում է դատապարտյալների ագրեսիայի զսպմանն ու դատապարտյալի վերասոցիալականացմանը, սա բազմիցս է ապացուցվել, եւ հարցը միայն բուհերում սովորելը չէ, քրեակատարողական հիմնարկների շենքային անբարենպաստ պայմաններից սկսած մինչև գրադարանների կամ ընթերցարանների բացակայություն, խնդիր է, որի լուծման համար պետք է գործակցեն պետական գերատեսչություններն ու բուհերը, փոքրի շատ է բարելավելու դատապարտյալի հետագա կյանքը։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։
Նախորդ տարի Ստանիսլավսկու անվան թատրոնը հանդիսատեսին է ներկայացել նոր բեմադրություններով։ Անելիքները շատ են նաև այս տարի, որոնց մասին խոսել է թատրոնի գեղարվեստական ղեկավար Կարեն Ներսիսյանը։ Վերջին 3 տարիներին Հայաստանն անասելի բարդ ճանապարհ է անցնում՝ նախ կորոնավարակը, հետո սարսափելի պատերազմը ու դրա հետևանքները, որոնք կրում են կար այսօր։ Թվում էր, թե Հայաստանում ստեղծված այս բարդ իրավիճակում մշակութային կյանքը, այդ թվում թատրոնների գործունեությունը ժամանակավորապես կանգ կառնի, սակայն իրականությունն այլ է։ Այս ամբողջ ընթացքում Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնը շարունակեց իր աշխատանքը, անգամ հանդիսատեսին ներկայացավ նոր բեմադրություններով։ Эти 16 новых спектаклей, которыми 16 նոր ներկայացումները, որոնք էլ ավելի հարստացրին մեր խաղացանկը, դրանք եւ դասական եւ ժամանակակից ստեղծագործություններ են։ Ժամանակակից ստեղծագործություններից մենք բեմադրել ենք ամերիկյան Don Nigro, ճապոնական ծիծաղի ակադեմիա, լեհական Gardenia պիեսները, որոնք բոլորն էլ սիրվել են մեր հանդիսատեսի կողմից։ 2021 թվականը Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի համար ձեռքբերումների տարի էր։ Հատկանշական է, որ Gardenia ներկայացումը, որի բեմադրիչը Գոր Մարկարյանն է, Տաշկենտում ԱՊՀ Բալթյան երկրների եւ Վրաստանի թատերական 4-րդ ֆորումում արժանացել է հատուկ մրցանակի, իսկ ներկայացման դերակատարների խաղը պարզապես տպավորել է հանդիսատեսին։ Սա դեռ ապագա հաղթանակների սկիզբն է միայն։ Այս տարի եւս անելիքները շատ են, նոր ներկայացումներ բեմադրելու նպատակը մեծ է։ Թատրոնը 2022-ը հայտարարում է ռուսական դասական դրամատուրգիայի տարի։ Մենք արդեն սկսել ենք ռուսական եւ առհասարակ համաշխարհային դրամատուրգիայի ամենահայտնի Չեխովի Բալենու Այգին պիեսի փորձերը։ Ապրիլին այս բեմադրությունը ներկայացնելուց հետո անմիջապես ձեռնամուխ կլինենք Ալեքսանդր Օստրովսկու Բալզամինովի ամուսնությունը ստեղծագործության բեմադրմանը, որը հանդիսատեսի դատին կներկայացնենք ամռան վերջին։ Իսկ ամանորին ընդառաջ պատանի հանդիսատեսին կներկայացնենք Արքայադուստր Գորտը ռուսական դասական հեքիաթի ներկայացումը։ Բացի այդ, այս տարի նախատեսվում է նաև մեկ այլ շատ կարևոր ներկայացում բերել Երևան։ Այս պահին հունական Էդիպուս արքան պիեսի համար բանակցություններ են ընթանում հունական մշակութային կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Եթե բանակցությունները հաջող ընթանան, հայ-հունական գործակցության արդյունքում հույն դերասանները հայ գործընկերների հետ համատեղ Երևանում մեկ բեմահարթակում ելույթ կունենան մեր հանդիսատեսի համար։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Ուկրաինայի ուժայինները Դոնբասում կրկին խախտել են զինադադարի ռեժիմը, հայտնել է ինքնահարչակ Դոնեցկի ժողովրդական հանրապետության ներկայացուցիչը։ Նա նաև տեղեկացրել է նախորդ օրվա ընթացքում Ուկրաինայի ուժայինների կողմից հրադադարի ռեժիմի խախտման 4 փաստի մասին, որոնց ժամանակ կիրառվել են նռնական հետեր։ Միջազգային մյուս ծուրերը դիտեք տեսաշարով։ Ուկրաինայի ժամանել Միացյալ Նահանգների հատկացրած 200 միլիոն դոլարի ռազմական օգնության առաջին խմբականակը, այն արդեն Կիևի Բորիսպոլո հանավակայանում է։ Բեռը ներառում է մոտ 91,000 կիլոգրամ զենք։ Դեսպանատնից նշել են, որ այս օգնությունը ցույց է տալիս Միացյալ Նահանգների կոշտ հանձնառությունը Ուկրաինայի ինքնապաշտպանության սուվերեն իրավունքին։ Միացյալ Նահանգները մտադիր է շարունակել աջակցել Ուկրաինայի զինված ուժերին։ Օրերս էլ Կիևում բետեպի ղեկավար Էնթոնի Բլինկենը հայտարարել էր հավելյալ 300 միլիոն դոլարի օգնության հատկացման մասին։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտնել է, որ Էնթոնի Բլինկենին հստակ ասվել է. Ռուսաստանի Դաշնության օրինական մտահոգությունների հետագա անտեսումը, որոնք առաջին հերթին կապված են Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի դաշնակիցների կողմից Ուկրաինայի տարածքում շարունակվող ռազմական ուժերի եւ միջոցների լայնամասշտաբ ծավալման հետ անմիջական լուրջ հետևանքներ են ունենալու։ Շվեյցարիան կրկին պատրաստ է ընդունել Ռուսաստանի Դաշնության եւ Միացյալ Նահանգների գագաթնաժողովը։ Երկրի նախագահը նշել է, որ Շվեյցարիան միշտ պատրաստ է ընդունել երկխոսություն այդ երկու երկրների միջև, նպաստելու խաղաղությանն ու անվտանգությանն ուղղված միջոցառումներին։ Երեկ Ժնևում Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը հանդիպումներ է անցկացրել Շվեյցարիայի նախագահի եւ Միացյալ Նահանգների քարտուղար Էնթոնի Բլինկենի հետ։ Համաշխարհային հանրությունը բախվում է դաժան հակամարտությունների, իսկ գերտերությունների միջև անվստահության մակարդակը հասել է գագաթնակետին։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Նա ասել է, որ կորոնավիրուսը շարունակում է տնորինել կյանքը, ծրագրերն ու հույսերը, անորոշությունն էլ ավելի է մեծացել, մինչդեռ աճում է անհավասարությունը եւ գնաճը, իսկ գերտերությունների միջև անվստահության մակարդակը հասել է գագաթնակետին։
Davosum maisi 22-ից 26-ը տեղի կունենա համաշխարհային տնտեսական համաժողովի ամենամյա նիստը 2 տարվա ընդմիջումից հետո։ Օրակարգում կլինեն COVID-19 համավարակից հետո վերականգնման, կլիմայի փոփոխության դեմ պայքարի, աշխատանքի ոլորտում լավագույն պայմանների ստեղծման և 4-րդ արդյունաբերական հեղափոխության տեխնոլոգիաների օգտագործման հարցերը։ Եմենի հյուսիսարևմտյան շրջանում գտնվող բանտում տասնյակ մարդիկ են սպանվել և վիրավորվել Սաուդյան Արաբիայի գլխավորած կոալիցիայի ավիահարվածի հետևանքով։ Կործանիչները թիրախավորել են Սաադա քաղաքի ժամանակավոր բանտը։ Բանտում մոտ 2500 մարդ է եղել։ Աշխատակիցները դեռևս շարունակում են որոնողափրկարարական աշխատանքները։ Զոհերի և վիրավորների մասին դեռ տվյալներ չկան։ Հնդկաստանում կինը 4 ձեռքով ու 4 ոտքով երեխա է լույս աշխարհ բերել։ Ըստ բժիշկների մայրը և երեխան առողջ են, իսկ արտասովոր ծնունդը պայմանավորում են հղիության ընթացքում առաջացած բարդություններով։ Վրաստանում վերջին 24 ժամում գրանցվել է կորոնավիրուսի 11,000 նոր դեպք, մահացել 42 քաղաքացի։ Վրաստանում 2020 թվականի փետրվարի 26-ից սկսած գրանցվել է կորոնավիրուսի ընդհանուր 1,041,000 դեպք, որից 15,000-ը մահացել է։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հունվարի 22-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 350,897 դեպք, որից 334,109 առողջացած, 8,026-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7,242 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 5,812 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 940 նոր դեպք, առողջացել է 127 քաղաքացի, մահվան դեպք չի արձանագրվել։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,669,792-ի։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք։